Շնորհակալություն, պարոն Միրզյան, հարցս ուղղում եմ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին, պարոն Փաշինյան, նախորդ արտահերթ նիստից հետո բավականին ժամանակ է անցել եւ մենք ուզում ենք հասկանալ, ինֆորմացիա ստանալ նախ ինչ փուլում են բանակցությունները ադրբեջանական զորքերը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս բերելու առումով, ինչ արձագանքներ ունենք ՀԱՊԿ-ից, այս մասով եւ Ռուսաստանի Դաշնությունից, ինչպես նաեւ երեք մենք դիմել ենք կառավարությանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նույնպես հարցը ներկայացնելու իմաստով եւ նաեւ ուզում եմ հասկանալ, որ այն մասով որ թե մենք ինչ կարող ենք անել, նկատի ունեմ քաղաքական ուժերը, մենք խորհրդարանականներս, բացի այն ինչ որ անում ենք միջազգային հարթակներում, այլ ինչ կարող ենք անել, որ միասնական լինենք այն մասով, որ ադրբեջանական զորքերը օր առաջ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից դուրս բերվեն։ Այսինքն ինչ փուլում է եւ մնացած մասով տեղեկատվություն, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պարոն Մարուկյան հարցի համար։ Նախ ես ուզում եմ իրադրության ընդհանուր գնահատականին անդրադառնալ, ինչպես նախորդ նիստում ես ասել եմ, հիմա էլ ես կարծում եմ, որ Սև լիճ կոչվող անվանվող մեր տարածքում Ադրբեջանի ձեռնարկած գործողության նպատակը ռազմական բախում հրահրելն էր եւ ինչպես նախկինում հայտարարել էր Ադրբեջանի նախագահը ուժի գործադրմամբ միջանցք ստեղծելը Սև ջրից դեպի Բիչենեկ տարածք։ Ես ուզում եմ ելի հիշեցնեմ, որ 26 կիլոմետր է ընդամենը այդ տարածքում Հայաստանի Հանրապետության տարածքի լայնությունը։ Այս գնահատականն էր պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը որոշեց դիմել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, ընդ որում ես ուզում եմ այստեղ մենք շատ հստակ արձանագրենք, որ շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի բանակը գործողություն չի անում ուժային, այլ դիմում է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հենց Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ այդ կազմակերպության անդամ մեր գործընկեր երկրներն են, որ Հայաստանի Հանրապետությանը հորդորել են չգնալ ռազմական ճանապարհով այս իրավիճակի հանգուցալուծման։ Այսինքն ես եւ հետեւաբար տվյալ դեպքում Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հանդես է գալիս որպես խնդրարկու, այլ դա մի գործիք է, որ այդ բոլոր երկրները միասին ստեղծել են նմանատիպ իրավիճակներում օգտագործելու համար։ Ես անդադ ուզում եմ մի տենց պատկերավոր օրինակ ձևակերպեմ, ավելի հարմար օրինակ չեմ գտնում, երբ որ մի իրավիճակ կա, ասենք ենթադրենք որոշել են, համախմբվել են եւ ստեղծել են օթորակիչ, եւ երբ որ շոկ է, այդ օթորակիչը միացնում են, ոնց որ ասել, որ ինչի պատուհանները չեք բացում, որ սկվազնյակ լինի, այլ օթորակիչն եք միացնում։ Դա այդ գործիքը հենց դրա համար է ստեղծված։ Եվ հստակ արձանագրված է, որ Հավաքական անվտանգության մասին պայմանագրի երկրորդ հոդվածում խոսք է գնում, որ երբ որ կա սպառնալիք, այդ գործիքը արդեն սկսում է գործել, ընդ որում գոյություն ունի ճգնաժամային իրավիճակներում արձագանքման կարգ, կանոնակարգ, որը նույնպես հստակ սահմանել է, թե ինչ պետք է տեղի ունենա։ Եվ հետևաբար Հայաստանի ռազմական բախման կամ ռազմական լուծման չգնալը նաև նպատակ ունի ինքնաբերաբար Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրներին չներքաշել ռազմական լուծման մեջ։ Եվ այս է պատճառը, որ մենք ասում ենք հարգելի գործընկերներ, եկեք քաղաքական ճանապարհով լուծենք այս հարցը, որովհետև դա հնարավոր է լուծել։ Բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ այս պահի դրությամբ մենք իհարկե ՀԱՊԿ գործողությունների արագությունը մեզ չի բավարարում, բայց մենք շարունակելու ենք հետևողականորեն աշխատել այդ ուղղությամբ եւ մեր գործընկերների հետ իրավիճակի հետագա պարզաբանման
վերաբերյալ աշխատանքներ իրականացնել, որովհետև ես կարծում եմ, որ այն նախնական մտահղացումը, որ իմ կարծիքով ունի Ադրբեջանը, այդ մտահղացումը այս պահի դրությամբ ես չեզոքացված չեմ համարում, որովհետև եւ այստեղ պետքա այդ մտահղացման վերաբերյալ մեր գործընկերները հստակ տեղեկացված լինեն եւ պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն, ընդ որում ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ՀԱՊԿ երկրները եւ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ դիրքորոշում չի արտահայտել, որ Ադրբեջանը պետքա զորքերը այդտեղից հետ քաշի։ Եվ մենք ակնկալում ենք, որ աշխատանքային մակարդակում ընդ որում այդ դիրքորոշումը արտահայտվում է, բայց հրապարակային մակարդակում չի արտահայտվում։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս հարցերում պետքա հստակություն մտցնի։ Օրինակ ասում է, որ Հայաստանի այդ հատվածում դեմարկացիա եւ դելիմիտացիա արված չի։ Նույն Ռուսաստանի եւ Ադրբեջանի սահմանները ամբողջությամբ դեմարկացված եւ դելիմիտացված չեն։ Ինչ է սա նշանակում։ Եվ մենք պետք է հստակ այս հարցերում հստակություն մտցնենք։ Ինչ վերաբերում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելուն, այդ հարցը հենց առաջին օրերից էլ քննարկման առարկա եղել է, շարունակում է քննարկման առարկա լինել, այնտեղ ուղղակի կա նրբություններ, որ նման որոշումներ կայացնելիս պետք է որոշակի կանխատեսելիության տեսադաշտ ունենալ, այսպես ասած նախապես նախապատրաստական աշխատանքներ իրականացնել եւ մենք երբեք չենք բացառել եւ չենք էլ բացառում, որ կգնանք այդ ճանապարհով։ Եթե պարզվի, որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործիքները կամ հայ-ռուսական միացյալ զորախմբի վերաբերյալ պայմանագրի գործիքները բավարար չեն այս իրավիճակը եւ խնդիրը լուծելու համար։ Արձագանք, պարոն Մարուկյան։ Պարոն Փաշինյան, նաև այն փաստաթուղթը, որ ասացիք, որ աշխատանքային մակարդակում է անցած արտահայտ նիստի ժամանակ, ուր ենք հասել, արդյոք այն կա եւ պատրաստվում եք ստորագրել, եւ եթե պատրաստվում եք ստորագրել, ապա որ բովանդակությամբ, այսինքն դա ինչքանով է կապված այս քննարկման հետ, զորքերը հետ քաշելու, անցած անգամ խոսում ենք դրա մասին, եւ արդյոք այդ հանձնաժողովի ստեղծման համար կարող է նաև նախապայման հանդիսանալ մեր կողմից ոչ միայն զորքերը հանելը, այլ նաև ռազմագերիներին վերադարձնելը։ Ես գուցե նախկինում ինչ որ բան սխալ է հասկացվել, բայց մենք ի սկզբանե ասել ենք, չնայած չէ, ես ասել եմ, հիշում եմ, որ հայտարարել եմ, որ չկա այդպիսի տարբերակ, որ մենք որևէ փաստաթուղթ ստորագրենք առանց զորքերի դուրսբերման։ Չի եղել այդպիսի տարբերակ։ Մենք առաջարկել ենք երկու տարբերակ, ինչի վերաբերյալ ես այս ամբիոնից ասել եմ, կամ զորքերը դուրս են բերվում ադրբեջանական, որից հետո տեղի է ունենում ստորագրումը համաձայնեցված թղթի, կամ ստորագրված թղթի մեջ հստակ ձևակերպվում է, թե քանի օրվա ընթացքում են եւ ուր են դուրս գալիս, որտեղից են գնում ադրբեջանի զորքերը։ Փաստաթղթի վերաբերյալ մենք դեռ այն ժամանակ, ես ուղղակի այն ժամանակ չուզեցա ասեմ, որովհետև աշխատանքային process-ը դեռ այն ժամանակ դեռ այդ փաստաթուղթը չէր հրապարակվել, չէր արտահոսել, մենք երկու գրավոր առաջարկ ենք ներկայացրել դրա բովանդակության վերաբերյալ։ Առաջինը գերիների ամբողջական վերադարձի վերաբերյալ եւ երկրորդը տվել են կոորդինատներ, թե զորքերը Ադրբեջանի որ կոորդինատներից անդին պետք է լինեն։ Այդ պահից սկսած մեր առաջարկին մենք ոչ մի արձագանք չենք ստացել։ Այսինքն այդ պահից սկսած որևէ նոր բան տեղի չի ունեցել։ Ես չգիտեմ ինչքանով է դրա վրա ազդել մեր քննարկումները եւ մեր դիրքորոշումները, բայց այդ եղել, այդ փաստաթղթի հետ կապված որևէ այլ բան տեղի չի ունեցել, այս ինչ որ ես ասացի նորություններ, բայց դա տեղի է ունեցել դեռևս մեր այս դահլիճում քննարկումից 1 օր առաջ։ Սա է եղել մեր դիրքորոշումը։ Մենք ընդհանրապես այս տարբերակ չենք քննարկում։ Ադրբեջանի զորքերը զինված ուժերի ստորաբաժանումները պետքա դուրս գան մեր սահմանից անդին, այլ տարբերակ չկա,
չի քննարկում եւ չի կարող քննարկվել եւ ուզում եմ որ մենք բոլորս սա հստակ արձանագրենք բայց ելի եմ ասում այս դիրքորոշումը չի նշանակում որ այն ռիսկերը որ կան այո Ադրբեջանը ըստ էության ագրեսիա է ձեռնարկել Հայաստանի նկատմամբ եւ նրա ագրեսիվ մտադրությունների վերաբերյալ պետք է տեղեկատվությունը ամենուր տարածվի, այդ թվում խորհրդարանական խողովակներով մեր բոլոր միջազգային կապերը պետք է օգտագործենք դա ի ցույց դնելու համար։ Եվ ես չգիտեմ, թե ում հետ է համաձայնեցված այս ծրագիրը, սա ենթադրում եմ, որ Ադրբեջանը միայնակ չէր հանդգնի այսպիսի գործողություն իրականացնել եւ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ոմանց հետ նախապես համաձայնեցվել է այս ծրագիրը, բայց քանի որ կոնկրետություն չկա, մենք այդ ուղղություններով պետք է աշխատենք եւ անհրաժեշտության դեպքում, երբ որ ունենանք հիմնավոր տեղեկություն, որ այս միջազգային սուբյեկտների հետ այս ծրագիրը համաձայնեցված է, նաեւ պետք է մեր ժողովրդին բաց հրապարակային ասենք եւ գուցե թե մեր ժողովրդին բաց հրապարակային ասենք վերջին 3, 4, 5 7-8 գուցե 10 տարվա իրադարձությունների մասին, թե ի վերջո գիտեք ինչ շատ կարևոր է, ես աղմուկի մեջ շատ կարևոր է հասկանալ, թե ինչա տեղի ունեցել Ղարաբաղի հարցի շուրջ վերջին 15 տարվա ընթացքում, ինչա տեղի ունեցել, ես այս ամբիոնից ըստ էության բավականին շատ թույլատրելից մի քիչ էլ ավելի տեղեկատվություն եմ տվել, ցանկացած մարդ, ով ուզում է վերլուծել, փաստերը դնել կողք կողքի վերլուծել, այս իմ ասածը ամբողջ պատկերը կգծագրի, կգրի եւ ոչ մի հարց իր մոտ չի առաջանա։ Բայց ասում եմ, մենք այս փուլում շարունակում ենք աշխատել, հապկ մեր գործընկերների հետ, մենք առաջիկայում սպասվում է պաշտպանության նախարարի այցը Ռուսաստանի Դաշնություն եւ մենք կարծում եմ որոշ հարցերի պատասխան պետք է ստանանք եւ պետք է շարունակենք խորացնել մեր համագործակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերների եւ մեր անվտանգային թիվ 1 դաշնակից Ռուսաստանի Դաշնության հետ։ Շնորհակալ եմ։